Շիրակի թեմի առաջնորդ Միքայել arczepiskopos Աջապահյանի փաստաբանական խմբի անդամները մամուլի ասուլիսի ժամանակ ներկայացրեցին իրենց գնահատականը հարուցված քրեական գործի իրավական եւ քաղաքական կողմերին։ Նրանք նշում են, որ գործն ուղեկցվում է լրջագույն գործընթացային խախտումներով, քաղաքական մոտիվներով եւ ուղղված է Միքայել Սրբազանի անձնական ու հոգեվոր հեղինակության խաթարմանը։ Նրանց խոսքով ամբողջ գործընթացն ունի քաղաքական երանգ, այն համարում են շինծու, ակնհայտ ապօրինի, անհիմն, ընդհանրապես հանցագործության հետ կապ չունեցող։ Մեր խնդիրը առաջնահերթ Միքայել Սրբազանի շահերն են, ամենաառաջին, մեր շահերից էլ բարձր իր շահերն են։ Հիմա տեսեք, իրեն մեղադրում են, ասում են դուք ռազմական հեղաշրջման, այսինքն իշխանությունը զավթելու կոչերով եք հանդես եկել։ Սրբազանը ասում է, ես այդպիսի կոչեր չեմ արել, ինչ էլ ասել է, դա քննադատություն է, դա հիմա դրա մասին մեր գործընկերները ավելի մանրամասն կասեն, եւ զուգահեռ process է գնում, որով ասում են ինքը վարչապետի տեխնացուն է մեր։ Հիմա պատկերացրեք պաշտպանական կողմի տեսակետից։ Կարծես ուզում են դիտավորել կապակցեն, որ հիմնավորեն այս կոչերի տրամաբանական կապը։ Ավելին ասեմ, երբ որ ձեր այդ հարցազրույցի ժամանակ հենց այդ օրը եկեղեցու բակում, երբ որ մեկը հարցեց դուք այսպեսի բան եք ասել, Սրբազանը նույնիսկ այդտեղ պոդկասթից այո ասել եմ, լավ եմ արել, էլի եմ ասում, այդ հատվածը բերել են իրենք դատարան եւ փորձում են ապացուցել, որ ինքը կրկին նույն հանցագործությունը կատարել է որպես կալանքի միջնորդության հիմնավորում։ Քրեական դատավարության օրենսգիրք եւ սահմանադրությունը արգելում է կրկին անգամ դատվելը։ Իսկ կրկին անգամ դատվելը դա այն չի, որ դատավճիռ պետք է լինի, դա խոսքը գնում է նրա մասին, թե պետությունը նույն հանցագործության հետ կապված, նույն արարքի հետ կապված, նույն դրվագով գտնում է, որ անձի արարքում հանցագործություն չկա եւ քրեական հետապնդում չի հարուցում նրա նկատմամբ։ Ուրեմն քանի այդ որոշումը ուժի մեջ է, չի կարա պետությունը նույն հանգամանքներով անձի նկատմամբ նորից վարույթ հարուցի։ Հիմա իրենք դա արել են, այս խախտումը արել են, եւ սա դրա համար եմ ասում, ակնհայտ ապօրինի քրեական հետապնդում է։ Սա ուղիղ բացառում է եւ նույնիսկ կալանքն է բացառում։